Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, շարունակելով ձեր նախագծի տրամաբանությունը, տեսականորեն չեք բացառում, որ կարող է ստեղծվել իրավիճակ, որ դուք խորհրդարանին օժտեք լիազորությամբ, ասենք չեղարկել խորհրդարանական ընտրությունները, չեղարկել թիմ ընտրությունները, Հայաստանը հռչակել միապետություն, եւ ընդհանրապես չեք կարծում, որ ձեր այս տրամաբանությունը նշանակում է թքել Հայաստանի Հանրապետության սահմանադրության վրա, սահմանադրությունը սարքել պոլի շոր եւ ընդհանմենը ձեր քաղաքական այս ռոպեական խնդիրը լուծելու համար, հա, ուղղակի ձևախեղել սահմանադրությունը։ Այս տրամաբանությամբ այո, կարող է առաջանալ, ինչպես դուք եք ասում, նպատակահարմարություն, մի օր էլ ասեք, դե քանի որ այս ֆորս մաժորային իրավիճակն է, որը կանխատեսելի չէ, մենք չեղարկում ենք խորհրդարանական ընտրությունները, մենք Հայաստանը հռչակում ենք միապետություն եւ ինչ ուզում անում ենք, որովհետեւ այս պահի ֆորս մաժորային իրավիճակը թելադրում է այդ նպատակահարմարությունը։